Բարլու սկապիկներ, դուրերը տեկան մեր գազնոցը։ Ես ասեմ, արա պատասխան։ Լավ էր, ինչ հերը որտեղի ջան, աստված էր բետ այդ ասդի, ծամները տանեմ։ Ա, բա կազատի, բա ոնց։ Սամբո, շեֆը ես հաշվով չի ուզում էդ ես խոսա։ Արա գուկ, դու 10 տոննա աբրանք, թաքում պայստից տարե ծախել ես, փողնել դրել ես ջեբդ, ես անասունի պատճառով էլ բռնվել ես, հիմի ուզում ես որ այդքան բանից հետո շեֆը քեզ ների, հա։ Շեֆը որ էտի իմացավ նկարը դեմը դրել լացը մեր, ասում էր չունենայի քեզ գուգո տղա։ Սամբո, ես պրոստո ուզում էի շեֆին բացի տրեի, թե ինչ եմ ես քալին դիմել։ Աբա դու լավ գիտես, որ շեֆը նույն ինքը Վարդանձյան չի սիրում, որ իրան մեկը բացատրում է, ինքը սիրում է, որ սաղին ինքն է բացատրում։ Սամբո, ես ինչ եմ ասում, դու ինչ ես ասում, լավ էդ կարևոր չի, դու քյասար ասա Վարդանձյան մեր հաշվով ինչ է որոշ։ Ասը, աղբեր ջան, ոչ այսօրվա պրագնոս պագոդին սենց է, դե բոլորս էլ գիտեն, պրագնոս պագոդին աջակցում է Վարդանձյան, Վարդանձյան մաքուր հոգի արդար որոշումներ, և այսպես պրագնոզը, լորի բամբակում պլուս 14 աստիճան, Սևանա լճի ավազանում պլուս 10 աստիճան տեղումներ, իսկ Երևանում ձեզ սպասում է Գեղարքունիքի եղանակը, մենք ձեզ հիմի պդի գյուլենք։ Ասում է, չէ գյուլել են ապել, ստեղ բերող են գյուլում են ապել, եսի մաֆիայի ձեռագիրն ա։ Սուսման, արա, սաղկյան կապիկի պես ապրել ես, գոնե մարդավարի սատկի էլի։ Սամբո, եմ պա ուժի մեջ, հա։ Իհարկե, աղբեր ջան, հազար անգամ 100 հոգու նույն ձևով դու ես գյուլը, հիմի ես տավանդույթի սպանելուց առաջ ամեն մեկը տունի վերջի ցանկության իրավունք։ Հիմա սենց ենք անում, առաջինը քո ցանկությունը կկատարենք Աբիզյան, ու քեզ կգյուլեն, հետո գուկ ջան, քո ցանկությունը կկատարենք ու ապեր ներող կգյուլեն։ Վերջի ցանկությունս գիտեք որնա, կուզենայի Վարդան Սարգսյանի երգը լսեմ, իմ ամենասիրած երգիչն է։ Հետի ով ա։ Ապե, գիտեք որնա, խենտ, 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 կրակի պես խենտ աղջիկ ես, մեկ արև ու մեկ լուսին ես, մեկ կեցիկ, մեկ փոթորիկ ես։ Ապե, գնա այդ Վարդան Սարգսյանի դիսկը ճարի բեր լսենք, քո վերջի ցանկությունը ասա գուկ ջան։ Սամբո, խնդրում եմ ապեր, առաջին ինձ սպանեք։ Ապե, դի լոնես եմ տանջվելով եմ մերնելու, հենա սեզ կյասեր գյուլ եք մերնելու։ Խենտ, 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 գնակի պես խենտ աղջիկ ես, մեկ արև ու մեկ լուսին ես, մեկ կեցիկ, մեկ փոթորիկ ես։ Խենտ, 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 գնակի պես խենտ աղջիկ ես, մեկ արև ու մեկ լուսին ես, մեկ կեցիկ, մեկ փոթորիկ ես։ Խենտ, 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 գնակի պես խենտ աղջիկ ես, մեկ արև ու մեկ լուսին ես, մեկ կեցիկ, մեկ փոթորիկ ես։ Խենտ, խենտ, խենտ,